Որ լինի, ինչը վտանգավոր լինի։ Ֆոնին նկարվել է Արցախը։ Ես չգիտեմ Արցախի ֆոնին նկարվելը ինչա նշանակում, ներողություն։ Վայ, ձեզնից լավ ով պետք է իմանա, դուք էիք Աղդամի ֆոնին։ Ակնան ձեր հայրենիքը չէ՞։ Լսի, ես Ակնա բառ չեմ օգտագործել, Աղդամ եմ ասել, հա, դա մեկ։ Երկրորդը, ես դրա մասին 100 անգամ խոսել եմ, երրորդը սխալ եմ արել, հարգելի ներես, որտեւ եղել եմ այդ նույն ձեր տրամաբանության մեջ, ձեր տրամաբանության մեջ եմ եղել, ոչ մի թիզականի տրամաբանության մեջ եմ եղել, մտածել եմ, ինձ էլ են ներարկել, որ դու պտի սրանով չբավարարվես, դու պտի սենց նստես, նայես գետից, Արաքս գետից այն կողմ ու երազես, որ Ադրբեջանը թուլանա, մենք մի օր հարձակվելու ենք, կամ Թուրքիան թուլանա, մի օր հարձակվելու ենք։ Իսկ դա ազգի կոտորման, վերացման ամենակարճ ճանապարհն է։ Ու այո, ես սխալ եմ արել։ Էլի կա այդ հիշած։ Չէ, չէ, Նարեկ ջան, չէ, պարոն Կիրակոսյան, այս աղջիկն է հարց տալու։ Մի րոպե։ Պետքա սպանել, պետքա խեղդել այն ամենապուճուր բանի մեջ, որովհետև երբ թե դու դա չես խեղդում, դու սա ես կորցնում։ Հենց դու դա չխեղդեցիր, էս լինելու է ջարդած, կտրտած Ռուսաստանի մաս կամ ընդհանրապես չի լինելու։ Ախր ես զարմանում եմ, որ դուք այսօրվա աշխարհում չեք հասկանում, որ ես չգիտեմ, ասենք, չգիտեմ, այդ եթերով կարամ այդ բանը ասեմ, թե չէ, բայց այսօր աշխարհում կանոններ չեն գործում։ Երեխեք, ով է, եթե մի կողմից, մյուս կողմից հարևանները որոշեցին գան եւ իրար ձեռ սեղմեն, ողջունեն, ով է մեզ փրկելու։ Ոչ մեկ, ոչ մեկ։ Եվրոպացիները շատ ջղայն հայտարարություն են անելու, շատ ջղայն վրդովվելու են։ Ռուսները ասել են՝ мы вам позвоним, պարսիկներն էլ ահավոր զբաղված են։ Ժողովուրդ, ռեալ, երեխեք, այդ կենացները, այդ դոշ ծեծելը թարգեք։ Հայաստանի Հանրապետությունը սեպտեմբերի 21 նշում եք, դուք թե չեք նշում։ Նշում եք, թե չեք նշում։ Նշում եք, հարց տվեմ տալի, նշում եք, ինչի մասին է դա։ Նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախացել է։ Ինչով է անկախացել։ Էս տարածքով է անկախացել։ Սա է նորից, էս կողմը Հայաստան չի։ Այն կողմը, սա հայկական լեռնաշխարհ է։ Միգուցե ինչ որ տարբեր կենդանիներ եւ բույսեր կան, որոնք հայկական անվանումներ ունեն։ Սա Թուրքիա է, սա Ադրբեջան է, սա Վրաստան, սա Պարսկաստան։ Փակեք այդ թեման։ Պարոն Սիմոնյան, մենք հիշում ենք, որ Մի րոպե, իր հարցը վերջացնեմ, Նարեկ կգամ ստեղ, էլի։ Երկու տարի առաջ Դուք շատ եք, ես մենակ։ Երկու տարի առաջ Ազգային ժողովում երբ հարց հնչեցվեց Սահմանադրության փոփոխության մասին, որ Ադրբեջանն ասում է, պետք է Սահմանադրությունը Հայաստանը փոխի, որ մենք խաղաղության պայմանագիր կնքենք, դուք երկու տարի առաջ ասացիք, եթե նման բան արվի, դա երկկողմանի պետք է լինի։ Ադրբեջանի